Ակտիվ շնորհակալություն շատ հետաքրքիր մտքեր են ճեցին ընթացքում, որոնք որ ստեղծյալ որոնց այդ 99.5% համակերպ են հատկապես ներքաղաքական գնահատականներով։ Ես փորձեմ կարճ նաև անդրադառնալ այդ 101 փաստին և ոչ միայն, առհասարակ անցնող տարվա ընթացքում իմ միակ մասնագիտական հետաքրքրությունը եղել է հետևյալը։ Լավ, ինչպիսի իշխանության հետ մենք գործում ենք, ինչպիսին են քաղաքագիտական այս գնահատական գործող իշխանությունը, ինչպիսի վարչակարգ ենք մենք ստացել, որն է այս վարչակարգի բնորոշումը, ով դեմոկրատիա է վերջի վերջո, թե ոչ, չգիտեմ, դեմոկրատիայի կեղծ ժողովրդավարությունը, ավտորիտարիզմը, այստեղ մենք գործում ենք մի նոր հատ այնի հետ, որը որ ըստեղության քարնով ես այս վերջերս նկատեցի նաև միջազգային քաղաքագիտական հանրույթի շրջանակներում, սա շատ քննարկվում է պոպուլիզմի իշխանություն, որը զուգորդվում է կեղծ ժողովրդավարության կամ հիբրիդային ռեժիմի այս կամ այն տարատեսակով։ Մենք այսօր գործ ունենք այդ մի իշխանության հետ, որը պոպուլիզմի ժամանակակից ամենավառ դրսևորված արտահայտիչ ձևերով, գործիքակազմով մտել է իշխանության, վերցրել է իշխանությունը, և դա զուգորդվում է ստով և գեղձիկով։ Պոպուլիզմի մասնիկներից մեկն է սուրբ գեղձիկը, բայց երբ որ ընդդիմությունն է լինում այդպիսի, ավելի ինչ-որ համ արգինալ հատվածը գրավում է, իր կողմը ստանում է ինչ-որ ձայներ, կապիտալիզացվում է դա ու ստանում է ինչ-որ X տեղը, Մարի Լե Պենը Ֆրանսիայում, հա՞։ Բայց երբ որ իշխանությունը վերցնում են պոպուլիստները, օրինակ Նիկոլ Փաշինյանը Հայաստան, մենք ունենում ենք այն, ինչ որ այս տեղ թվարկվեց։ Այսօր պետական ռեգետը դարձել է քաղաքական համակարգի անխախտելի մասնիկը։ Օլիգարխները, բոլոր օլիգարխները, նախկինում ովքեր օլիգարխ էին, այսօր դարձել են ոչ ոք սեփականատերեր կամ անձակոչներ, եթե Նիկոլ Փաշինյանի գումար չեն տալիս։ Մենք տեսանք հիմնադրամի այդ խայտառակ փաստերը, մարդիկ, որոնք չունեին որևէ, անգամ իրենց շրջապատում չունեին այնքան հեղինակություն, որ գոնե $5,000 գումար իրենց որևէ մեկը տար, այդ մարդիկ ամեն մեկը $10,000 համարժեք դրա մուծել էին հիմնադրամին, ասում ես որտեղից այդ գումարը, ինչու թափանցիկ չէ դրա աղբյուրը, նրանք ասում են դա եղել է դրամահավաք, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի սահմանում։ Անցիֆեի կեյեմի շրջանակներում այդ հայոյով կանանց շրջանակը մենք սկսեցինք պարզել, դրա շատ լավ էֆեկտիվ գործող մեխանիզմ, այսօր եթե ուշադրություն դարձնենք, կարդինալ նվազում կա հայոյով կանանց, մենք արդեն Facebook-ում շատ դժվար է գտնում հայոյով կանանց, ինչ արեցինք մենք, ընդամենը, ահա այդ հայոյանքի բարոյականացումը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բարոյականացրել է հայոյանքը, սուտը, գեղձիքը, ունենք այդ գումարները, որոնք որ տալիս են որպես պրեմիաներ եւ այլն, եւ դա բարոյականացվել է։ Մենք դրա բարոյազրկման գործընթացը սկսեցինք Անձիֆեի կեյեմով։ Մենք սկզբից ունեի հարյուրավոր նման էջեր, մենք 10 մասից բաղկացած մարդկանց ցույց տվեցինք հա blaming shaming տարբերակով։ Մենք այսօր դժվար ենք դտում հայոյով կանանց, որ նայեք, դուք եք ձեր շրջապատում Facebook-ը մաքրվել է հայոյով կանանցից։ Նույն ձևով մենք փորձեցինք հասկանալ նա վերջերս այս մարդիկ ինչի են այսքան պրեմիա տալիս իրենց։ Երեք արդեն պարզ դարձավ, որ Արարատ Միրզոյանը ազգային ժողովի նախագահը այս ամիս դեռևս չփակված ամսում 4 անգամ ստացել է պրեմիա, որը գրեթե 4 միլիոն դրամ է ամսում գումարած իր աշխատավարձին։ Ասում եմ, մենք այսինքն պոպուլիզմի իշխանությունը, պոպուլիզմի եւ ստի ու գերձիկի իշխանությունը այլևս բացահայտ թալանում է պետական բյուջե։ Երբ որ նախկինում դա լինում էր, Լեռնի Նիկոլ Փաշինյանը հայտնի է իր օդիոս հայտարարություններով ազգային ժողովի անդամից, պատավատապետություն, երեխայք պահում, որ մարդիկ սոված մեռնեն եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը այսօր անում է դա նույն ձևով, իրականում նախկինում առասները չբացահայտելով, հետեւաբար դրանք ըստերության սուտեր եւ պոպուլիզմի մասեր կազմում, եւ այսօր Նիկոլ Փաշինյանը նույն իշխանությունը անում է նման ձևով, նոր տարվա ընթառաջ մենք ունենք ազգային ժողով իր նախագահով։